գրնամ ասել, որ Արարատ բնակարանը ծաղի մնե, քեղեցիկ թիթեռնիկ մնե մերին Մոնտրեալ քաղաքի մեջ, շատ հպարտ եմ, և շատ լավ ուրախ եմ, որ մամաս զադեց Արարատը. Արարատը մշակութային կենտրոն է, որտեղ հոսկա թատրոն, հոսկա պանոխոսություն, հոսկա մարզանք, հոսկա խաղեր, հոսկա ամեն ինչ կա, և մանավանդ հայություն կա։ Որ մնաց երթի մեջը գավիտացիոն Արարատի մասին հայտարարությունը կա, հասի տեսա, հրացան արի անհուսալի ճանաչեցի։ Եմ այնքան այդ օրը ունեցած ուրախությունս և հպարտությունս չի բացատրվել։ Եմ սպասեցի, երկարը սպասեցի, մինչև 2014 հուլիս փոխադրվեց աստունը, այսինքն իմ տունս Արարատի շուկին տակ։ Ուրեմն Արարատեն ներս յանքը, ընկերային յանքը մեղրապետակ մտածած է առանց տատարի։ Շուն չենք արդներ, ամեն օր, ամեն վարյան պամգա, մարզանքներ, մտային և ծերային աշխատանքներ, բդույթներ, դոնական հաբակութներ, թատրոն և այլն և այլն, այս բոլորը հոսկան։ Լարձին մեկական տուրը հանի։ Այս ձրակիրը, երբ որ սկսանք, նպատակը աներ, որ մեր Արարատ բնակարաններու դարեցները, որոնք առօրյա գլսեինք խոսիլը, իրենց պատմությունները, ուզեցինք արժեքավորել Ադիգա, իրենց պատմությունները, որովհետև հարուստ են, շատ հարուստ են իրենց փորձառությամբ և պատմություններով։ Ադերը սկիզբի գաղափարը, երբ որ իրականացավ և հորիզոնի հետ այս ընթերվյուները, հարցազրույցները եղան, իրապես կարծեք, թե քաղուտեն ներս շարժումը ստեղծվեցավ, ես մի անադիգա գրնամ ասել, որովհետև ամեն անգամ, որ դուք պատմությունները ներկայացնեիք, հաջորդ օրը, հաջորդ շաբաթը ամեն օր հերացային մը կստանայինք, կամ դարեցներուն ընտանիքները, կամ իրենք գուքային և մեզի շնորհակալություն կխնդրեին, լացողներ եղան, այսինքն ամեն տեսակ զգացումներ ապրեցանք։ Անոր համար կգարձեմ, որ իրապես հիանալի ձրակիրմը եղավ, ամեն ձևով, գարձեմ շատ մասնակիտացած ձևով ալ ներկայացվեցան ամեն ասպատմությունները, անանք, որ ես կգարձեմ, որ հարյուր առ հարյուր հաջողություն մներ այս ձրակիրը։ Ձավակներս մեզի առաջ նորդեցին Արարատ բնակարանները, որովհետև աղջիկս մամա ալ անգարով պիտի ելլաս, օրե օր պիտի դգարանաս, հիմա ես հոս այն պանով ուրախ եմ, որ առանցին չեմ, շատ ընկերուհիներ, բարեկամներ, սիրելիներ ունի հոս, աս հարգին տակ, և ինձի համար Ադիգա շատ մեծ ուրախություն է, անոնցից ժամանակ կանցնեմ, գսեմ, որ երբեմն հոս հանգիստի եկանք, ծկեցեք հանգիստ մեզի, բայց չենք մնար, միշտ քորձ ունինք, շատ քորձ ունինք, աս է, և գկնադեմ իրենց, և աս հաստատության հիմնողները մանավանդ, ամենուն համար շնորհակալություն կհայտնեմ, որ այսպիսի անցնվեր, անցեր ունինք մեր հայ ժողովրդին մեջը։ Արարատ բնակարանները ամենի աբահովն է, ամենի հանգիստ տեղն է մեզի համար։ Եվ ամենի կարևոր գետը մեր երկուքին համար, որ մենք գարոտ էինք այդ երկու տարին, որ առանցին մեր տունը բնակեցանք, գարոտը սկացինք առօրյա բարեկամներու մեր շուրջը ունենալու բարեկամներ, ընկերներ, որ միասին մեր առօրյան անցնենք, ուղղակի հարազատներուն մեջ կսկանք մենք մեզի։ Հայտակիրը, իր թվագանը, որ ժամուն պիտի սկսի, ամեն մարդ շատ կհետաքրքրվեր, առաջին անգամ են արդեն հոս ինքնին դարեցներուն համար, որոնք հոս կբնակին, մեծ հայտակիր մներ, ձրակիրմը, և նույնիսկ վարը տելևիզիոնը կբանային և խումպով ալ թիդողներ եղան, անանք, որ
իրար ավելի լավ ծանոթացան, ադիկա պետք է ասեմ, որովհետև շատ ինչպես որ անոնք որ թիդաձեն դեսան, որ չափ երբեմն անցնական պատմություններ, փորձարություններ փոխանցվեցան, անոնք որ մեր դարեցներուն Արարատի համար նախ ասեմ, որ ընդանեկան քաղապարը գարձեք թե ավելի իրականացավ, մեկ ընդանիք ենք դարբեր անցեր ենք, այո, դարբեր պատմություններ, դարբեր հորիզոններ է գուկանք, սակայն մեկ ընդանիք դարձած ենք աս շենքերներս, իրավես ադսկացումը մշակվեցավ աս հայդակիրով, աս ծրակրով։ Ես հայկական պրոգրամը գտիտեի, որ հորիզոն եմ, որ Արարատ շենքը դեսա և սին, որ աս շենքը նոր շոնվեցավ, Արարատ շենքը, և գսեինք, որ հայություն գուզեինք, որ հոս կան պոխատրվին, ես աշուտ մհերացայն արի եգա, շատ ուրախ եմ, որ հոս եմ ինչու ընդանիքի դես է հոս, ընդանիք մնենք հոս, բոլոր իրար գժանշնանք, իրար նեսկանքնե, պարև ինչպես է ատկազես է, ընդանիք մոնեց է հոս, և շատ ուրախ եմ, որ հոս եմ։ Դիգինս պապագեցավ մանավանդ, որ հոս կանք Արարատ, քանի որ հոսալ հայկական շրջանի, դիգինս վերջին ձայր ուրախ է հոս, և կանի որ ինք ուրախ է, ես ալ գմասնակցի միր ուրախության, հիմա պոլոր սրդով ուրախ եմ, որ հոսենք, որդե հոսալ այս շրջանագը, գիտեք այս ամենը սա դարի կարած, այն կան լուսավետ սենյակմը, պնագարամը, ոտը կեղեցիկ, չորս կողմը ձարեր, և երբ որ գեսոր գիչնանք միասին ճաշարան, ազնիվ ժողովուրդմը, գպարև ենք իրարու որբիսությունը գարձնենք և այլն։ Այնպես որ այդ հայության մեջ տագավին ապրիլ շարունակել Աստո պարկ ուդամ։ Շատ ուրախ ենք, մանավանդ Արարատոմը, ես շատ ուրախ եմ, պարեկամույներ ունիմ, գազես թե նորոգվեցա, որդև ես առանցնությունը չեմ սիրեմ, մարդ կսիրեմ, սոսիալ կյանք կսիրեմ։ Մեր դարեցներ իրենց ընդանիքներն ալ ունին, անանք որ շատ անգամ բադահեցավ, որ ծնողներ եկան, զավակներ և այլն, ասելու համար մեզի, որ աս ինչ հետաքրքրական է, աս մասը չէի գիտեր, օրինակ մորս կամ եղբորս և այլն, և շատ հետաքրքրական էր այդ պատմությունները լսել, իրարու հետ այդ ասենք փոխանակումները, որ եղան, մեզի համար շատ, ինձի համար շատ աստեցիկ պամն էր։ Արարատը ես շատ կոհ եմ և բախտավոր եմ, որ հոս եմ, և ունիմ բարեկամներ ալ, որ Արարատը գծանցնամ, իսկ մյուսներն ալ, որ նոր գծանոթանամ, ամենուն է դսիրով գվերապերվինք, և ասանք աղվոր պամ մգա մեջերնիս, բարեկամական շրջանակ մտնոլորդ մգա, նույնիսկ անոնք որ հայ չեն, նույնիկ անոնք ալ շատ բարեկամական են մեր հետը, և շատ լավ ենք իրարու հետ ամենքսա, և մեկ միակ կոհունակություն և կնահադանք ունիմ Արարատին, ամենուն հանդեպ։ Թելևիզիոն են դեսա հոս, ամա հայություն, սի պոլորը հայություն են, ես հայության գարոտ եմ, չի գա Վենեզուելա հայություն, գիտես, հոս կալ եսի վեր, շատ լավ եմ, ընկերուներ չինեցի, ամեն ձևով կոհ եմ հոս, միշտ մարզանք ունինք, միշտ ակտիվիտեմը ունինք վարը, թե առավոտ, թե գեսոր եմ վերջի։ Ապր դուպլեքս էի որովհետև, սամտուխները որոշեցին ինձի։ Հիչուկ մգողոքնեմ որ, մամա ասավ ժամանակ է, որ ասանցուրով դեղմ մերջաց։ Եվ որ եգա և աս սրդապած դեղը դեսա, խլուխ կորդոց է, ամպոտ լավալ թիմաց է, աս բալքոն էլ լակն է, խլուխ կորդոց է։ Ասված պայը շատ կոհ եմ, ամեն դեսակ պանգա, ամեն ուրպատ կիշեր, սինեմագա, ասկա, անգա, կարդ կխաղանկա դենը միմը, այո, ծրախները գերտանք, այսիկն զրգված չենք, հայկական կյանք է զրգված չենք, որովհետև շուրջս մարդ կա, մինակ չեմ ասկաց, այդ է աղվորությունը աստեղի։ Աս պատմությունները կարևոր պատմություններ են, ընդհանրապես ասկիսպը ամեն մարդ գամը չնարսելով, որ ինչ ունի մսելիք,
Pamă ciuni mă se dichies, bă zic pat muciunere, în paiți voci, bat muciună, harradza not, ce se lov, gam, anț, haitni anț, mă ce se lov, sel ce vor, ir bat muciună, gare vor ce. E vir bat muciună, voci te mie, în gare vor, iren hamar, șurcine, un amar, masna vor apar, pohanțumi, ca apară ne vor, gare vor tarța vos. Tornicnere, așa că șat pahtavor în anunc vor, garogațan, hosil, hima horizoni, webin vor, gam arhivnerul mecnen, vor vede irenți tornicnere, zavac, nah zavacnere, bidi garenan, adiga bahel, e mdignel, e forg papakin, calov tornicnerun, at masă irabes inzi am arșat hedacr craganer, vor vede inci vor al la as tornicnere, irenți meț haireren, meț maireren, kicme heruien, tăbroțăga, corzăga, darichitar peruciunga, spahadzen, e vailen, paiți as bisi lărciuțeam pier vor gămodenanc mer dareți neru e gâhântrenc irenț me vor irenț unețați arjecavor porțaruciună pohanțen irenț tornigin amenen meți neverne vor gârnan unenal e guzem măsel vor aveli lain ale nunisc mer cauten ners mer hamain că garzec șat he dacă cragan erdesner vor inci țevov Gardzek panim gap mă stelzvețav mer meče. Mer darecnere dechčunin șad, aisin ierfor mer găsem, sel guzem asier gren ners, vočte mian hajer unko, paic întara bez, atcea bez pahac martikeng, atcea bžam čunink vor irarhet as mer gabere, inčo esasem amraceneng. Jev as pisi micoc nerubet kunink havanapar, vor mejme jeves hišeng, vor verči verčo, Irar bet kunink, ev iraru het bet ke model lang, yer dasarta aveli darecin het, mayre ir zavagin het ev aylen. Yes asiga gdesnem, irabes ais haydakrin khork ase inzi hamar. Diginus opportunit merav, ega araradin ardunu hessin, araradu honda gagik kılla, şadlabısı ertak, ega, defsa, anunu, Ինչի գաբեց հոս, անոր իվեր հոս ուրախ եմ, ամեն մարդ հոս գուջան չնան, բետ կունեցող ինգերթամ գորդրած պարերը գշին եմ, գուզլամ իրենց, պանի մեջ եմ, ընդանիքի մեջ եմ, իբես ծև մգա։ Ամուսինս մահեն վերջ, Երեք տարի վերջ որոշեցի Արարատ գալ եւ շատ լավ որոշում արի եւ ուրախ եմ որ ըրաձեմ չեմ զղջար որտեղ բացարիք չէ որ գսկամ որ ես դունիս մեջ եմ դագավին աչեվով գսկամ կան որ ապրանքս ամեն ինչս շուրջս է եւ հանկիստ եմ ուրախ եմ կանկած ունիմ մեծ դեր խաղաց Արարատի ասենք ծանոթման ծանոթության մեր քաոթեններս որովհետև գկարծեմ որ աս հայդակիրը հայդակիրները մեկ եղավ որ ուրիշ դարեցներու կամ ընտանիքներու որոնք չէին ճանչնար Արարատը կամ գասկածեին որ գրնալալ որ ծերանոց մնե եւ այլն մենք այդ բառը նախ բնավ չենք կործածեր որոնք մեզի համար դարեցներու դուն է դակուկ հայկական դուն մնե ուրեմն մեկ անգամ են անշուշտ բարձրանալու սկսան հերացայինները ասելով որ գուզենք գալ գուզենք մեր անունը տնել Տշպախտապար շատ մեծ լայն, ասենք թիվը շատ մեծ է անցերում, որոնք կսպասեն, հագարակ որ միշտ փոփոխություն գա, միշտ դեղ գպացվի եվ այլն, բայց իրապես այդ կողմեն գարձեմ հետաքրքրական անունմը ստեղծեց, ոչ թե միան հայ քաղուտեններս, գիտեք որ ոչ հայեր կան, որ ինձի հերացայնեցին, որոնց մեն մեկադա անցնաբես կջանչնայի, ասելով որ ես ասանք փամը դեսա, հայդակիրմը դեսա եւ կարողացա դա գարտալ թե ինչի մասին գխոսվեր, ադիգա շատ հետաքրքրական էր եւ ուղագի մեզի իբրև քաղուտ, իբրև համայնք շնորհակալություն եւ շնորհավորություններ հայտնեց որ ինչպես մեզի պես քաղուտ մը կարողացավ ասպիսի հայդակիրներ մեջտեղ բերել եւ իրեն ասի որ ասիկա մեկ հատն է միայն եկեք տեսեք որ չափ աշխուժ քաղուտ ունի մեր բզդիկ TV-ն համար Բարեփախտություն ունի քոս դիգին Սիլվա Կուիմջան
abonayan var miş biz modya takka kırvi. Desak desak aktivite nerge pere, otobüs nerge pere, mezi büdüt nerge dani, hantes nerge ne, yekiş nerge pere. Asın gün müthiş mi? Beni spasazen şart adeli aktivite nerge ne. Var o seko çiz asıranlar. İm arantısın, yankız, telatretin zivor, timim, ays, Ararat, hankız tavayrı, vorbes, İnverçi darineriz ve ailem az haygagan mıtırırdı ornyal ocağın neriz. Ağabasık bor yüreğimizde hızkı kıtlıvim. Gıb ailem hasta dükkan porur palikneri. Burun gorun amar imeraktaki tünüz yeşunogal tünüz kuzemaydınel. Hasta duçan, xanama garuçan, yevdunun duçan miyim ucağınak? Yesla Fransızın, Anglerin ki dem payız kanakındayım. Haygagan, imin avli dakuk kıskam. Az mutnolor da demi çek kıtnar, haygagani, paregam ner. Mek ındaniki besenk aistere, harka kitsek şada vordere. Ammen panı kadar yal, şad gurakhanank mer paregam nere ıntunelu. Ավալի հագետրոնը կգազմագերբ է իր դարեգան Վալենտայնցի պարահանդեսը, որտեղի գունենա պետրվար 15-2020 երեկոյան ժամը 8-ին շատո ռոյալ շկեղ սրահեն ներս։ Երեկոն գխանդավար է մեր պոլորին ծանոտ սիրված երկիչ Հարութ Փամբուկչյան ու իր նվակախումբը։ Տոմսերու համար հերացանել Հասմիկ Բիլեմջանին 5-4-831-47-55, մուտքի նվերն է $100։ Համասկային հայ գրթական եւ մշակութային միությունը համակորձակցապար հայ տադի հանցնախումբին հետ կգազմագերբե Մանամ քրկի շնորհանդեսը հեղինակ Ռիմա Էլխուրի մամլո աշխատագից La Presse օրաթերթի Դեղի գունենա 5-7 փետրվար 6-2020 երեկոյան ժամը 8-ին Հայ Գետրոնի Ավետիս Ահարոնյան սրահեն ներս։ Մուտքը ազատ եւ հյուրասիրություն։ Համասկայնի Մեծն Մոնտրեալի սանահին մասնաճյուղը կներկայացնե երկու հուշակրական հադորներ, որոնք կպատմեն հեղինակին հոր արհավիրքը։ Քիրքերնեն My Father եւ Տավրիզից Ստալինյան Կուլակ։ Քիրքերը կներկայացնե հեղինակը ինք դոկտոր Ռուբինա Պիրումյան։ Դեղի գունենա 2-7 3 փետրվար 3-օյան ժամը 8-ին Գնջյան Գետրոնեն ներս։ Spura azor, spura. Jeste
Անկամը եւս հայ հորիզոնցեզի հետ է այսօր Բոլսահայ միության Գետրոնե Ներս, մենք Հովանես Քույմջան քրատարանին մեջնենք եւ մեզի հետ է հատկապես Թուրքիայեն հրավիրված Սևան Դեիրմենջյանը, որը խմբակիր, ուսուցիչ, թարգմանիչ եւ հրադարագիչ է, հատկապես հրավիրված է Բոլիսեն, որբեսի ներկայացնե 3 տարբեր լսարաններ, գազմագերբված մեկ մշակութային հանցնախումբի կողմէ։ Բարի եկածե։ Բարի դասանք։ Ուրեմն Սևան, հաջորդ նյութը, որ դուք կներկայացնեք Բոլսահայ միության ներս, Հրանտ Դինքի ժառանգը եւ ներկայիս Թուրքիան է, եթե խոսենք Հրանտ Դինքի ժառանգի մասին, ինչ կհասկնանք։ Ուրեմն Հրանտ Դինքի գերբարին մասին խոսելը առաջ, Հրանտ Դինքի կարևորության անդրադառնալը առաջ, կգարձեմ կարևոր է գտնել Թուրքիո միջավայրը, մանավանդ թրքահայ միջավայրը, ինչպես էր նախքան Հրանտ Դինքը։ Այսինքն երբ որ Թուրքիո մեջ բամը գបադայեր, անգախ թե հայերուն հետ կապուներ թե չէ, մենք կսենք մեզի ինչ։ Մորնալով որ այդ երկիրը մերն է, այսինքն ծևով հաշտվելով Թուրքիո այն քաղաքականության, որ գծրկացներ ամբողջ երկիրը եւ մորցունել գդար նաեւ հայերուն, թե այս երկիրը ցերը չէ մերն է, բայց մենք գիտենք, որ այնտեղ հազարավոր դարիներ է իվեր Թուրքիան մեր երկիրն է, անգախ թե այդտեղ ժամանակին կոչված է Բյուզանդական գայսրություն, Օսմանյան գայսրություն, ինչու՞ չէ Մեծ Հայք, այսօր կոչվի Թուրքիա, վաղը չենք գիտեր ինչ կոչվի, բայց մենք պետք է գիտնայինք, կամ մենք էինք ուրեմն մեկ դարը Անադոլուի հողերուն, ոչ միայն Բատմական Հայաստանի մեջ, որ կար, այլ նաև բոլոր փոքր Ասիո տարածքին ամեն ուր հայկական հետքեր քույցուն ունեցած են, եւ այդ երկիրը նաեւ մերն էր, ինչպես որ շատ լավ գիտեք, Օսմանյան գայսության ժամանակ մենք ունեցած էինք նախարարներ, ուրեմն բատկամավորներ, որոնք կպայքարեին երկրի ժողովրդավարացման համար, երկրի փառության համար, չէին գներ այս բանը, որովհետեւ ուրիշինն է այդ երկիրը, ուրիշի մը երկին, օրինակ շատ անգամ հայերը գսեն, չէ որ մենք ուրիշներու երկիրները ծաղիոցած ենք, ոչ, Թուրքիան մեր երկիրն էր, գսեմ անգախ այն բիդագեն, որ գգրեր այդ հողերը, հետևաբար ադիգա սկսանք մորցալ, մենք մորնալ, թեև գային ադենադեն երևցող հերոսներ, որոնք գսեին, թե այս երկիրը մերն է եւ Թուրքիո մեջ մենք ալ խոսքի դեր ենք, ինչպես Զավեն Բիբերյանը, ասենք Վիբակիրը նաեւ հրաբարակախոս էր, ամեն անգամ որ թուրքերը ցայն կբարձրացնեին, թուրք պետությունը ասենք ցայն կբարձրացներ, հայերը գջնշեր, ինքը գրնար, համարցակորեն հոտվածներ գրեր, ալ գփավե ասել, եւ այդ քիծը, այդ վախի մտնոլորտը հետս է դե, ուրեմն հայերու փճիչներու մեջ մտա ձեր, երբ 1990-ականներուն ցնհալմը եղավ, եվրոպական միության այդ բանակցությունները ավելի ասենք սերդացան եւ այն եւ այլն, եւ Հրանտ Դինքը եւ իր ընկերները այդ ժամանակ է որ մեջտեղ ելան, ուրեմն 1993-ին հիմնադրվեցավ Արասը, Արաս հրադարակչությունը այդալ կարևոր անգյունաթարցմն էր, որովհետև Բադուհան թեպի հայալեզու քրագանություն գարկախոսով գսկսեր հայերը ծանոթացնել, որովհետև մենք պետք է ասենք, որ մենք հոս ենք, մենք կանք, մենք կորսված չենք, քանի որ մենք այսօր օրինակ թուրքերու հետ կխոսենք, կգարձենք, որ իրենք ամեն ինչ գիտեն եւ գուրանան, ոչ, իրենք չեն գիտեր, թե իրավես ցեղասպանություն բադայազ է, չենք գիտեր, որ հայեր աբրած են, քանի որ այդքան փիրդ էր թրքական բերության քաղաքականությունը, որ լրիվ մորցնել դված էր հայոց քոյությունը Քավառներու մեջ եւ Բոլսո մեջ։ Ուրեմն այդ թվականներուն Ագոստերցը հիմնադրվեցավ Հրանտ Դինքի ղեկավարությամբ, ուրիշ ընկերներ ալգայինան շուշտ, եւ Հրանտ Դինքը թրքերենով թերթիմը անհրաժեշտությունը գսկար, նախ որովհետեւ գար լուրջ հայկական հատվածը, որ հայերեն չեր գիտեր,
թե մենք ունեինք թերթեր, բայց չէին գնալ գարտալ այդ թերթերը։ Եվ այդ թերթերում մեջ, ինչպես քիչ առաջ ասի, ավելի բարփակված էր քաղուտին մեջ։ Իր խոսքը լսելի չէր թուրք հասարակության կողմից։ Հրանտին ուրեմն նախ թրքախոս հայերուն ուղղյալ թերթը սկսավ հանել, եւ երկրորդ ուզեց բատմել մեզ մեծ հասարակության։ Սկսավ հետս է դե դարածք մը պանալ մեզ համար, հայերուն համար։ Եվ մեր ցայնը սկսավ հետս է դե լսելի դառնալ։ Մենք մեր իրավունքներուն բահանչադերը սկսանք ըլլալ։ Եվ այդ 90-ականներուն, ասենք 2000-ականներուն եւ այդ ցնհալի մտնոլորտի մեջ թուրքբերությունը ամբակորքոր հայդարություններով գսերտե մենք հայերուն տեսեք լավություն գնենք եւ այլն, իրենց գալվածները գվերաթարցնենք եւ այն եւ այլն, ինքը համարձակությունը կունենար ասելու, թե ոչ, թուք շնորհը չէ որ գնեք մեզի, թուք մեր իրավունքներն է որ մեզի գվերաթարցնեք, արդեն գնեք այն ինչ որ պետք է անեք, պետք է անեիք դարիներ առաջ, արդեն թուք ծեր սխալն է որ գսրպակրեք հիմա, ոչ թե մեզի լավություն գնեք։ Ասիկա ասել անշուշ քաչություն կբան չէ, որովհետև Թուրքիո քաղաքականությունը, Թուրքիո քաղաքական կյանքը, քաղաքական վերնախավը, բերության գառուցվածքը շատ բարդ է։ Այնքան բարդ, որ մենք անգամ չենք հասկանար, երբ ուրեմն որ ուժով, որի հետ կկորզակցի, ուրեմն սֆերային բերությունը ինչպես կկորցե, այս բոլորը հասկանալու ծրին բան չէ։ Եվ հրանտինքնալ ավելի վերջ բիլիտարներ, նաև այդ բոլոր այդ քաշքշուկներուն, իր այդ համարձակության, իր այդ ասենք խոսքին, համարցակ խոսքին զոհը։ Ինչ է ներկա բեդության թիրքը, ամեն անգամ որ ասենք թուրսեն այդ ճնշումը գսկան, մանավանդ վերջերս Ամերիկայի ծերագուտականը կամ ներկայացուցչական դունը, երբ որ ընդունեցին Փանացևը, Թուրքիո մեջ, Թուրքիո հայության վրա ո՞ւ է մեկ ճնշում կփանեցվի աս թուրսի եղածները։ Ուրեմն այս վերջին, ասենք, Ամերիկայի ձերագույդին կողմից ցեղասպանության Փանացևին ընդունումը նախավես ներկայացուցիչներու տան կողմի ընդունված էր, եւ այդ ընթացքը, այսինքն այս բարակայից, այսինքն շատ մեծ հայ համայնքի վրա կոնե ճնշումներու բաճար չդարձավ։ Նաև քիչ մնալ Թուրքիո ներքաղաքական կյանքը այդքան սպաղված էր, որ Սուրիո հարցով, հիմա Լիբիո հարցը գա, ուրիշ խնդիրներ եւ այլն, քիչ մի այսպես բարեպաղ տպար լրության փանցավ, անշուշտ որոշ հայդարություններ, որոշ արձականքներ դեղ ունեցան, բայց այսքան հայ համայնքին ուղղյալ ուղղակի գրնաուս որ կոնե սկալի պամը չեղավ։ Օդար խորհրդարաններում մեջ ընդունվելը հայոց ցեղասպանության անշուշտ որ շատ կարևոր է, այսինքն մեր թադը, մեր ուրեմն գրած ողբերկությունը, այդ ճշմարտությունը պետք է ջանցվի ողջ աշխարհի կողմէ, ադիգա անվիճելի է։ Սակայն կարևորը Թուրքիո մեջ, Թուրքիո խորհրդարանին կողմէ, Թուրքիո հասարակության կողմէ նախևառ ջանցվելն այս նյութին, այսինքն անգախ մեր փապակազ, այսինքն անգախ ադիգա ցեղասպանություն գգոչեն, թե ուրիշ բան կոնե սկսնական մագարտակին, բայց պետք է քննարկվի այս հարցը, ամբողջ հասարակությունը պետք է գիտնա։ Հայկական հարցը նախևառ թրքական հարցն ունի, այսինքն Թուրքիո հարցն է, եւ Թուրքիա պետք է արերեսվի իր պատմության հետ։ Թուրքիա եթե այսօր գուզե ժողովրդավար ուղիմը մեջ մտնել, Թուրքիա եթե գուզե այսօր լիիրավ ժողովրդավարությունը հաստատել իր երկրի մեջ, ուրեմն պետք ունի հայոց ցեղասպանության այդ արերեսումին, որովհետև Թուրքիո պատմության մեջ այո կան բազմաթիվ ոճիրներ, ինչպես այլ երկիներու պատմության մեջ էլ եղած են, սակայն հայոց ցեղասպանությունը ամենամեծ ոճիրն է գրնանցել, երբ ամբողջ ժողովուրդը դեղահան եղավ, չնչվեցավ, մեծ քաղաքագործություն մը գործանեցավ թրքական բեդության, ասենք, ծրագրված աշխատանքով, ուրեմն արերեսումը մեծ փոփոխություններ հարաջ պիտի բերե, եւ մեծ փոփոխություններով արդյունքը պիտի լա, իսկն մեր անգամին պիտի չլա, որովհետեւ բայց ինչպես ասի, ամբողջական ճանաչում կացող ճանապարհը գկարզեն կորթեր երկար է։ Ամենայն կարևորը, ինչպես որ ասիք, ինքը երկիրը Թուրքիան տեղյակը լա եւ ընդունի եւ ադկե վերջ անշուշտ կուկա հադուցման խնդիրը։ Մենք խոսինք Կարո Փայլանին մասին,
վերջին անգամ, երբ Կարոն Հոս Մոնտրեալ էր հարցազրույցի ընթացքին, իրեն հարցուցի, որ մոտ է Կարունը, ուրեմն ես ձեզ պիտի հարցնեմ նույն հարցումը, այս բոլոր փոփոխությունները կգարձեք, որ թեպի լավն են կամ դեղ կայլ է եղածը։ Հիմա սա ասեմ, հայոց հարցը ամբողջ Թուրքիո քաղաքական կյանքի մեջ բզդիկ հատված մնա այսօր, իսկ մեծ տեղը չի գրավեր։ Գա ավելի մեծը քրդական հարցը եւ Թուրքիո ժողովրդավարացման ջամփան այդ քրդական հարցի լուծումեն գանցնի, որովհետեւ 20 միլիոն ժողովուրդ մկոյություն ունի, իրենք կուզեն մայրենի լեզվով ուսում ճամփել, մշակութային ճանաչում գտնել, դեղական ինքնագարավարման մարմիններու հզորացմամբ դեղական ինքնագարավարումը ապահովել, ասենք այս բոլորը իրենց հարցերն են, որ բոլոր ժողովուրդները պետք է որ ունենան արդեն։ Սակայն Թուրքիո մեջ, գիտեք, որոշ շրջան 2010-ական թվականներուն լուծման գործընթացը սկսավ Թուրքիա եւ Թուրք բերության մեջ քուրդ ժողովրդի հետ։ Սակայն դաբալեցավ, քանի որ ներգայիս իշխանությունները իրենց իշխանությունները դեվականացնելու համար թաշին կընկեցին ուրեմն ասկայնական այդ ուժերուն հետ։ Եվ անշուշտ երբ որ ասկայնական ուժերու հետ կլլակ, թուք այլևս ովևէ քայլչեք կնարանել նման հարցերու մեջ։ Այդպես էլ եղավ, եւ ոչ միայն քայլեր առնվեցան, այլ նաեւ հետ քայլ կատարվեցավ, ջնշումները սկսան փանից, ֆիլմարտիկ սպանվեցան, ոչիններ կորձվեցան, անոնք որ խաղաղություն գբահանչեին փանդարգվեցան եւ մինչեւ այսօր ալ գփանդարգվին, այսինքն դժվար մտնոլորտ մը գա այսօր Թուրքիո մեջ, եւ ինչպես Գարո Փայլանը նշած է, կոնե այսօր ելք մը չի դեսնվիր դակավին, այսինքն մենք շատալ հուսալի չենք աբակայի հանդեպ, թե ինչ պիտիլա ուր պիտի երթայիս ընթացքը, դժվար է որոշել։ Այո, այսինքն թուք ձեր կյանքը գաբրիք Թուրքիո մեջ, այդ առումը ովևէ խնդիր չի գա, բայց երբ որ քաղաքապարապես գուզեք ազազ լալ, անգախ լալ, երբ որ ժողովուրդ մնեք, որ մայրենի լեզվով ուսուցում կբանչեք, կոնե ձեր դարժական իրավունքները գուզեք որ ջանցվի, եւ հիմա գիտեք արևելքի մեջ, օրինակ Տիգրանագերդի մեջ, Վանի մեջ, Մուշի մեջ, որ մեծ մասամբ քուրդ բնակչությունը կոյություն ունի, իրենց քվեներով իսկ ընդրված քաղաքապետները իրենց պաշտոններեն կհերացվին, տրադոներ կնշանակվին գերցունական կառավարության կողմը, այս բոլորը հույս չեն ներշնչեր։ Եվ նույնիսկ մարդիկ, ինչպես ասի, իրենց քվեն գործունեցան, իրենց ցայնը գործունեցան, այդ դարրական իրավունքեն զրկված են, եւ մենք այսօր այս բոլորի մեջ ժողովրդավարությունեն խոսել անգամ շատ լյուքս մը գտվի նույնիսկ։ Հետևաբար այս ճամփան, ինչպես Փայլանն նշած է, թեր ծմերը մեր արչևն է։ Բայց գիտես, միշտ գհետևինք Գարո Փայլանին բոլոր ելույթներում, որ գունենա խորհրդարանեն ներս, եւ միշտ կսենք, որ այսին ինչպես կհամարցագի եւ իր ցանկին վրա չի վախնար, այսին միշտ գաղտենք, որ վտանգ մը չբադահի եւ այո, անշուշտ Գարո Փայլանը համարցակ խոսքի դեր անցմն է, եւ ուրեմն Թուրքիո խորհրդարանի մեջ, ինչպես HDP-ի ասենք կամ ընդդիմադիր այլ գուսակցություններու պատգամավորները իր համարցակ խոսքը գուղե, անշուշտ իր ուրեմն իրավունքեն գոկտովի, քանի որ ինքը պատգամավոր է եւ ինքը պետք է որ այդ խոսքը ասե, նաեւ իր գուսակցության որոշ հարցերում մեջ ներգայացիչն է, առավան տնտեսական հարցերում մեջ, բյուջեի քննարկումներու ժամանակ եւ այլն եւ այլն։ Այո, այս խոսքը պետք է ասվի եւ մեկը պետք է ասե, ասկան Հրանտ Տինկներ, ասենք շատ անցյալին Զավեն Բիբերյաններ, Ավիլիս Ալիքսանյաններ, Արամ Փեհլիվանյաններ, մյուսներն էին, մեր կորզիչներն էին, այսօր ալ Գարո Փայլանն է, եւ կան նաեւ ուրիշ երիտասարդներ, ավելի չերևցող, ասենք Գարոն այսօր ամենեն երևցող
դեղվույն վրա գտնվի եւ իր ուրեմն գուսագից բարեկամներն ալ իրեն գզորակցին անշուշտ եւ գգարձեմ որ ինքն ալ այս ցեվով ես նաեւ իր խորհրդական ըլլալու բադիվ ունիմ ինքը նաեւ այս ցեվով իր այս կորզելավոջով իր մեծ ծառայությունը կբերե թե Թուրքիո ժողովրդավարացման աշխատանքին եւ թե մեր ժողովրդի արժանավայել կյանքով ապրելու ընթացքին։ Thank you.
Երեքշաբթի 14 հունվար 2020-ին նորին Սուրբոզություն դեր-դեր Արամ առաջին վեհապար Հայրաբեդը այցելեց Հադուկ խնամքի գարոտ մանուկներու և բադանիներու զվարթնոց կետրոնը Բուրչամուդի մեջ։ 33 տարիներ առաջ վեհապար Հայրաբեդի Լիբանանիայից թեմի առաջնորդության օրերեն սկիզբ առած հիշյալ կետրոնը վերջին տարիներուն օժտված է ներկա ժամանակներու մասնակիտական բոլոր գարելիություններով։ Կետրոնին դնորենույն է Վարդիկ Եվորքյանը, անունի իր խնամակալությունը և մասնակետները պահագացած ուսուցչական կազմը։ Այս տարի կետրոնը ներս Հադուկ տասընթացքի ու հոգածության գեհեդևին 38 հոգիներ։ Այսօր զվարթնոցի համար Հադուկ և ուրախ օր է, քանի որ առաջին անգամ լալով վեհապայր հայր այցելեց զվարթնոց Հադուկ տասերագության կետրոն և նույն ժամանակ առաջին անգամ լալով հայտարարեց Հադուկ խնամքի գարոտ աշակերտներու դարի։ Մենք միասնապար վեհապար հոր հետ վստահ ենք, որ այս տարի մեր աշակերտները եկեղեցիի հայրենիներու համար լավ օրինակներ պիտի ըլլան, իբր դիբար օրինակներ հոգիի ազնվության, անմեղության և նույն ժամանակ անշահագրգիր սիրո։ Վեհապար Հայրաբեդը շուրջ 2 ժամ մնաց Զվարթնոց կետրոնի մեջ, շրջեցավ զանազան բաժանմունքները, աշակերտներուն հետ զրուցեց, մոդեն դեղյակ դարձավ հոնգադարվող աշխատանքին և իր բարձր քնահանդանքը հայտնեց։ Նորին սրբությունը նաև գոչուղեց, որ մեր գարույցները ու ասկայնները նույնպես սադար հանդիսանան Հադուկ խնամքի գարոտ մեր զավակներուն հոգածություն ու տաստիարակություն ճամփող այս կետրոնին։ Այնպես ինչպես ամենը հայտարարվեցավ և եկեղեցներում մեջ ալ գարտացվեցավ 2020 թվականի Արամ առաջին վեհապար Հայրաբեդի հրճագաքիրը, որ այս տարի նվիրված է Հադուկ խնամքի գարոտ հայորդիներուն, ահավասիկ շոշափելի և իրական փաստը, որ վեհապար Հայրաբեդը մոդեն գեհեդևի նման հայորդիներու և հատկապես այն հայորդիներուն, որոնք այսօր գարիք ունին և պետք ունին մեր օգնության, մեր աջակցության, մեր կուրկուրանքին։ Եվ այսօր ահավասիկ ուրախություն է, որ վեհապար Հայրաբեդը ինք կգտնվի Զվարթնոց կետրոնեն ներս, կետրոնը, որ յուրահատուկ է մեր ընկերության մեջ, կետրոնը, որ պետք է յուրահատուկը լա մեր ցանկին և մանավանդ մեր մտածումներուն և առօրյային մեջ։ Վեհապար Հայրաբեդը միշտ գոչ կուղե, ահավասիկ մենք այսօր Զվարթնոց են նաև գոչ կուղեն գսելու համար նայինք մեր աստադություններուն, ըլլանք մեր աստադություններուն հետ, և մանավանդ այս քեղեցիկ բահերը, որ այսօր մենք վեհապար Հայրաբեդին հետ գաբրինք Զվարթնոցի բադերեն ներս, ամեն մարդ առիթ ունենա քա դեսնե և այդ ուրախությունը վայելե այս հայորդիներուն խնամքի գարոտ, Հադուկ խնամքի գարոտ հայորդիներուն հետ միասին։ Նորին Սրբության այցելության ներկա էր Բուրչամուդի քաղաքապետ Մարդիկ Պողոսյան և կետրոնի խնամակալությունը։ Վեհապար Հայրաբեդը ներկա դարին հրճագեց Հադուկ խնամքի գարոտ հայորդիներու դարի, թելադրելով մեր ժողովրդի զավակներուն, որ զանազան ծրագիրներու և աշխատանքներու իրագործումով իրենց մտածումներուն ու հոգածության լուսարձակին դակ բերեն Հադուկ խնամքի գարոտ մեր ժողովրդի զավակները։